Horror podcast ունենանք։ Մեր մասնակցությամբ փորձում ենք մարդկանց, թեկուզ մահացածի հարազատներին, եթե մահացածները օգնել։ Լացելով հարազատները կամ բարձրի հարազատներից մեկնասպան է։ Շատ ենք տեսել 2 ամս վայել, 3 ամս վայել։ Սև ստիլնի ատմոսֆերով բան են, ֆեբերի քննիչները, ասես նայում են, ասում են, օնումը չտրի չի սնազատ։ Բայց հոդ չի գալիս, դու ասում ես մարդիկ ասեն, ստա օրինակ ինձ գնայեք, ասեն, դուք ոչ adekvat վիճակում եք։ Որտեղ այդ գիծը ասնա, որ այս ընով պետքա դատակա բժիշկ զբաղ, ոչ թե պաթոլոգանատոմը։ Պետքա նկարագրես կողքի հողածածկույտները, քարերը, տագավը։ Ալեքսեյ Նավալնին ընդունավորել էին։ Ընդունավորումներ որպես այդպեսին չէ։ Իս դատա բժիշկին հոգեբաններ պետք չեն։ Բոլոր դատական բժիշկները բավականին երկար կյանք ունեն։ Ողջույն սիրելի ընկերներ, ձեր հետ ձեր սիրելի բժիշկ Դավիթ Տոնոյանն է, նորից դոկտոր Ֆրոմնա ու նորից մեդքաստնա հայկական առաջի հայրեն լեզվով գրական պոդկաստը։ Իդեպ դուք ես ամեն ինչ նայում եք դոկտոր Ֆրոմ YouTube-յան ալիքում, որը հայրեն լեզվով ամենամեծ բժշկական հարթակն է։ Այսօր մենք ունենք special հյուր, որին դուք շատեր եք սպասել եք առաջի հաղորդումից սկսած։ Այսօրվա մարդը մարդկանց չի բուժում, ինքը պրոստը պարզում է, թե մարդիկ ինչից են մահացել, ինչ վնասվածքներ են ստացել։ Մարդ, ում հետ ես լիքը աշխատել եմ, բայց այդ ոլորտում չեմ, ենք երեք դեղատանն ենք աշխատում, հոբշում։ Մեր Ալինան այսօր մեր հյուրը, Ալինա Հովանիսյան, դատական բժիշկ։ Բարև ձեզ, Տիկին Հովանիսյան։ Այսպես պետք է խոսամ էլի, արդեն հետ այդ կոստյումով, բանով, Ալինա։ Հա, լուրջ պատրաստ։ Ես հիշում եմ, որ դու ավարտական քննություն ես, իմ աչքի դեմն ես պարապել դեղատանը, Ալֆա Ֆարմում, հա, մի կոմից բան ենք գործով ենք զբաղ, մի կոմից Ալինան գրքերով էր մանգալի, ու ես հիշում եմ այն խոսքը, որ քեզ ասեցի, ասում եմ, դու ձեր կուրսի ամենալավ սովորողներից մեկն ես։ Ну, հա, չի մի հավեստություններ է։ Ամենատես խելացի բավականին զարգացված բժշկությունն ու այդպես բանը, բայց գնացիր ընտրեցի մի մասնակցություն, որտեղ դու մարդկանց կյանքեր չես փրկում։ Ահա, բայց դու քո գիտելիքներով կարող ես լիքը մարդկանց կյանք փրկել։ Խի դարար դատական բժիշկ։ Իրականում նենց չի, որ մենք մարդկանց կյանքեր չենք փրկում, շատ հարցերով հեսա, որ ընթացքում խոսենք դատական բժշկության մասին, կասեմ էլի ինչ հարցերով։ Մենք մեր մասնակցությամբ փորձում ենք մարդկանց, թեկուզ մահացածի հարազատներին, եթե մահացածները, օգնել շատ հարցերի բարձաբանման ու իրանց հարազատի մահվան պատճառը օրինակ գտնելու հետ կապված։ Ինչի ընտրեցի դատական բժշկությունը, որտեվ երևի թե դպրոցական տարիների արդեն ավարտական է ընթացքում, ուզում էի բժիշկ դառնալ, բայց բժշկության այն ոլորտն էի ուզում, որը իրավաբանության հետ կապ ունի, ու դրա պատճառով որոշեցի դատական բժիշկ դառնալ։ Հիշում եմ, որ բժշկական էի ընդունվում, առաջի կուրսից ինձ հարցնում էին, բայց ի՞նչ մասնագիտես դառնալու, ես ասում էի դատական բժիշկ, ասես զարմացած նայում էին, ասում էին, ոնց կարա այս աղջիկը դատական բժիշկ դառնա, որտեվ մի ֆեր կային, որ կին դատական բժիշկ չկա, հա, չի եղել, հա, ես միչեմ ինձ չի եղել, ու ես առաջին կլինիկական դատական բժիշկ Հայաստանում, հա, իրականում տենց է, ու ինքը այդ է եղել պատճառը երևի թե։ Դե բաց դրանից նաև շեշտենք, որ օրինակ բռնաբարության զոհերը, ավտովթարների զոհերը, չգիտեմ, այնտեղ զոհերը չէ, դուժացները, հա, կենթանի անձանց։ Կենթանի, հա, դուժացները, բոլոր այդ մարդիկ ձեր օգնության կարիք ունեն, որպեսզի արդարությունը։ Իրականում կին դատաբժշկի կարիքը ես հիմա արդեն այս աշխատանքային փորձից ելնելով կարամ ասեմ, որ կար, որովհետև շատ փորձակնվողներ, կենթանի անձանց մասին է իհարկե խոսքը, իրանք գերադասում են, որ իրանք կին փորձագետ զննի, այսինքն իրանք բժիշկ լինի կին, ու մեր ֆակտորը, ինձանից հետո մենք էլ ունենք աղջիկ փորձագետներ, որոնք եկել են, օգնում են մեր գործին բավականին շատ, ու իրոք պետք էր ճիշտ կայլեմ կատարել էլի, ու միանալով դատական բժիշկների թիմին։ Ոչ, հեղափոխական ես էլի։ Չէ։ Լավ, բայց հիմա արի գնանք մարդկան շատ հետաքրքիր բուն դատաբժշկությունը, նայ կա պաթոլոգը անատոմ, ով որ զբաղվում է մահացած մարդկանց դիագնոզը հերձելով մահվան պատճառը, որտեղ այդ գիծը ասում, որ այս ընով պետքա դատական բժշկ զբաղվի, ոչ թե պաթոլոգի անատոմը։ Դատական բժշկության փորձակնության առարկաները բոլորին թվում է, թե մենք զբաղվում ենք միայն դիակների փորձակնությամբ, այնտեղ չի, մենք ունենք կենթանի անձանց փորձակնություն եւ դիակների փորձակնությունը, ինչպես նաեւ իրեղեն ապացույցներ, այդ
Հանց լսարանին հետաքրքիր չի, դիակների փորձակնությունը, ի տարբերություն պատանատոմների, պատանատոմները հերզում են դեպքերը, որոնք հիվանդությամբ տարապող հիվանդներին, իսկ արտաքինից առողջ թվացող մարդով հանկարծամա ալինում, այդ արդեն դատական բժշկության փորձակնության առարկա է հանդիսանում։ Կամ արտաքինից առողջ մարդը, ում գրավրա կրակել է։ Չէ, այդ արդեն բռնի մահվան դեպքերն է, սպանություն, ինքնասպանություն, դժբախտ պատարագ, դրանք բոլորը արդեն դատաբժշկական փորձակնության են ենթարկվում։ Ամենակարևորը, որ դատաբժշկական փորձակնության ենթարկվում բոլոր այն դեպքերը, որոնք քնչական մարմնի կողմից կայացված որոշում ունեն, այսինքն մենք աշխատում ենք քնչական մարմնի կողմից կայացված որոշման հիման վրա, առանց դրա մենք չենք կարող փորձակնություն կատարել, իսկ պատանատոմիան կարիք չունի որոշման, քրեական չի, հա, քրեական վարույթ չկա, հա, այսինքն, բայց օրինակ այս դեպքերը շատ ելում ուրտում հերոստատիտողներն էլ էլի հետաքրքիր կլինի, որ օրինակ տունը մարդը մահանում է ու պարտադիր դատաբժիշկ է գալիս, դե տունը եթե մահանում է, ինքը հանկարծամարության դեպք է, ու եթե ոստիկանության կանչա լինում, այդ դեպքում արդեն դեպքի վայրի զննությանը մասնակցում է նաև դատաբժշկական փորձագետը ու ավտոմատ քնչական մարմնի կողմից որոշումը կայացում, այդ դեպքը արդեն դատաբժշկական փորձագետության է ենթարկվում։ Դու օրենքներ պատմել, դու եկել ես Ստրաշիլկեքը պատմել, դա մենք ուզում ենք horror podcast ունենանք, լրի վախենալու podcast ենք ուզում ունենք, ես դատաբժշկական դատական, հա, բժշկության ամբիոնում երկու շաբաթ են, չէ՞, երկու շաբաթ փոշվել, երկու շաբաթ, հա, երկու շաբաթ եմ դասի եղել ու այն առաջի հարգի իջել եմ մի անգամ, որտեղ բանն է դիահերձարանը, հա, միշտ վերևն էի ֆրֆրում, հա, բայց շատ հետաքրքիր դեպքեր կար մեզ լուսանկարներին ցույց տալիս, դաժե հայտնի սպանությունների լուսանկարներին ցույց տալի փորձակնության տվյալներ, մա որպես ապագա բժիշկներ սովորացնում էին։ Ու սենց հարց կա, ինչքանով է էմպաթիան քո մոտ կորել, ինչքանով ես դու այդ ամեն ինչի մեջ սենց սառել, դառել, բան էլի, որտեղ օրինակ իմ համար շատ, ես հիշում եմ ցիկլի ժամանակ տղայր ինքնասպան եղել, պապան դուռը ջարդեց բանի, դիահերձանի մտավ ներս, լավալը դիահերձումը չէր սկսվել, այնտեղ շատ այնտեղ դաժան տեսարաներ, էմոցիոնալ առումով ինքը շատ դժվար է, ես էլ շատ էմոցիոնալ եմ իրականում, ես գիտեմ, հա, էլի շատ դժվար է, բայց ասենց ասեմ տարիների ընթացքում ես ցերկ բերում, որ արդեն ավելի զգոն ես լինում, աշխատանքին վերաբերվում ես որպես աշխատանք, այլ ոչ թե ինչ-որ էմոցիաների արտահայտման վայր, ու այդ բավականին օգնում է, ես որ հիմա իմանում եմ ինչ-որ մեկը մահացել է կամ ինչ-որ այս դեպքն ունեմ, այն դեպքն ունեմ, ես նորմալ եմ վերաբերվում այդ դեպքին, ու այդ դեպքին մոտենում եմ այն տեսանկյունից, ոչ թե գնամ էմոցիաների մեջ, ընկնեմ ինչ-որ բան, այլ գնում եմ ոչ մի բան բաց չթողնեմ, փորձակնությունս ճիշտ անեմ, փորձակնության եզրակացությունը ճիշտ գրեմ, դրանք այլ ավելի կարևոր, ու այդ ժամանակ էմոցիան մղվում է մի կողմ, ու մեզ ընթացքում ահագին պատերազմ ենք անցել, կովիդ ենք անցել, ահա որ երկար ու բարդ ճանապարհ ենք անցել, որը մեզ ավելի կոպել է ու զգոն ու ցիկ ենք ավելի դարձել։ Բայց օրինակ հետ եղել է դեպք, այսպես հետաքրքիր կինոշնի դեպք եղել է, որ բանը մեկը մահանա, այդպես սպանությունը լինի, լացելով հարազատները կան, բարձրի հարազատներից մեկն է սպան, այդ լացողներից մեկն է։ Ահա, ես ունեցել եմ այդպեսի լացող չեն եղել, բայց եղել է, որ դեպքի վայր ենք գնացել, իրականում հանկարծամարության կանչով դեպքի վայր, ու այդ է շատ կարևոր, ենք մենք հանկարծամարությունները դատականով անում, ու այդ դեպքում այն, որ հարազատներ ներկա են եղել, այս մարդը տունը թակում էինք, դուռը չէր բացում, հետո կոտրեցինք դուռը, տեսանք ինքը բազմոցին մահացած է, այն, որ զննություն ես անում, արդեն վնասվածքներն ես նայում, ուզում ես, որ կրծքավանդակին ծակած կտրած վերքի տեղ կա, ու սպանություն է, էլի դանակահարություն է, այլ ոչ թե հանկարծամարություն, ու այդպես դեպքում ես ենք, որ հենց հարազատներ էլի արել։ Լավ է, դինում են շատ հետաքրքիր բացահայտումներ, ու հենց շատ կարևոր է էլի դեպքի վայրի զննությանը մեր մասնակցությունը ու այդ արտաքին վնասվածքների ուսումնասիրությունը, որ պարզ անկել օգնենք իրավապահ մարմիններին։ Ալին, հələ մի հատ ցենց հարցնեմ, հա, կինոներում որ ելնում էլի, սա կինոներից էլ այն որ կինոներում ելնում, այն որ կինոներում ելնում է, գալիս են բան երկու հոգի ցենց սիրուն սև ստիլնի ատմոսֆերով, բան են ֆեբերի քննիշները, ցենց նայում են, ասում են օնումեր չի դրի չսանազատ, բան ցենց էլի ոնց է կամ եթե հիվանդը մասով։ Կստացի մի հատ հետաքրքիր բան պատմեմ, երեկ Ալինայի հետ որ պայմանավորվում եմ, զանգեցի, ասում եմ՝ «Դավ զբաղված եմ, դուժող եմ նայում»։ Ու մենք որ հիվանդ ենք, Ալինեն դուժող է նայում, հա։ Ո՞նց ես դու բան անում, հասկանում որ դիակը մահացել է 3 ժամ առաջ կամ 5 ժամ առաջ կամ 10։ Հա, դիակի մահվան ժամկետը մենք կարող ենք որոշել հետ մահու երևույթներով պայմանավորված, այսինքն հետ մահու երևույթները դիակային բծեր, դիակային փայտացում, սառեցում, դրանց արտահայտված
Քրիստոյան Աստիճանից հատուկ սանդղակներ կան, որով մոտավոր, հենց հստակ ժամ չենք կարող ասենք, բայց պրամիջուտը կասում ենք մոտավոր 2-ից 4 ժամ, 4-ից 8 ժամ, 1 օր, 1 օրից ավելի, իրանց այդ մեր գիտությունն է, էլի, գիտությամբ կարողանում ենք ասել։ Այսինքն դիակի վրա բծեր են հայտնում, որ պետք է հայտնվի, օրինակ 4 ժամ հետո, 5 ժամ հետո պետք է օրի, ասենք դուք այդ առանց ասում եք 4-ից 5 ժամ առաջ։ Հա, չէ, չի կորում դիակային բծեր, իրանք արտահայտվում են ու վերջում մնում են, բայց այդ դիակային բծերի արտահայտվածությունը վերջիններս փոփոխության ենթարկվել է սեղմելուց հավասարաչափ ճնշում գործադրելիս, այդ վերականգնվելու արագությունը ամեն ինչում ես հուշում ա, բոլորը միասին, թե ինչքան մոտավոր, ինչքան ժամ առաջ է մահը վրա հասել։ Ու շատ դեպքերում քնճական մարմնին օգնում են գնա ալիբի պահը, որ հասկանանք էլ այդ դիակը եղել է դեպքի վայր, որ գնացել եմ, ասել են մահացել ա, մի 5 ժամ առաջ, տենց նայում եմ, չի կարա էլի 5 ժամ լինի, նայում եմ մի 12 եւ ավելի ժամ, ու իրականում ես ճիշտ էի, ու այդ օգնեց ահագին այդ գործը բացահայտելու հետ կապված, ու դիակային երևույթներով ենք որոշում։ Շնորհակալություն մեր քունը պահպանելու համար։ Այո։ Իսկ միած այս հետաքրքիր հարցը, որ մեր բժշկական հարցը քննիչներ չեն կանչում, բայց եթե հարցերը քեզ տենք, միշտ ասում են, որ ավելի շատ ավելի վտանգավոր են բարեկամները, հարազատ մարդիկ, ծանոթները, քան անծանոթ մանյակները։ Ընդհանրապես դա ճիշտ է, դատական պրոցեսներին ու շատ է սրում, իհարկե, կարող է մեկ մասը դեր անցնել։ Իրականում երբեք չեմ լսել դա, ինչ-որ կարծիք չեմ կարող հարդնել, բայց հիմնականում կարամ ասեմ, որ վեճերի մեծ մասը մարդկանց, որոնք ոչ մահով են ավարտվում, իհարկե, հարազատների մոտ ազգականների, մերձավոր հարազատների շրջապատում է լինում, հիմնականում իրանք իրար այդ ինչ-որ կիսել չկիսելու հարցեր են ունենում, ու այդ իրականում ճիշտ է։ Ու ասենք, հա, մեկը խփում է, գալիս է դու դատա բժիշկի, նայում է ինքը խփել է, թե ինքն է իրեն խփել, շարը անում։ Հա, կենթանի անցած փորձակնությունը հենց դրանում է կայանում, որ մենք որոշում ենք, եթե ծեծի դեպքա կամ ինչ-որ վայր ընկնելու հարցը առաջանում, իրանց հետաքրքրող հարցը քնչական մարմնին, թե տվյալ վնասվածքը հնարավոր է առաջանար ինչ-որ մեկի կողմից իրան հարվածելու արդյունքում, թե ինքը իրականում վայր է ընկել այդ արդեն վնասվածքի տեղակայումով, բնույթով, դրանով կարողանում ենք որոշել, թե հնարավոր է այդ փորձակնվողի կողմից նշված հանգամանքներում լիներ, թե չէ այդ վնասվածքի առաջացումը։ Մի հատ խնդալու պատմություն պատմի։ Մի հատ թեթև սոլիկ, հա տենց են ասում, թեթև սոլիկ աղջիկ են գիշերը ընդունում, բան ընդունարանում հիվանդանոցի, Ռուսաստանում ասում, ի՞նչ ա եղել, ասում ա աստիճաններից ընկել եմ, բան ասում, կիս մեջ դուխի ա եղել ու գլուխս խփել եմ դուխուն։ Հա։ The fact is հասկանում եմ, մեկը դուխիով տվել է գլխին, բան մաս, էլ։ Հա, ես մտածում եմ, դուխին պետք է ասի։ Հա։ Դուխին ասել է շեշտեմ։ Հա, էլի, հա, դուխին ասել է շեշտեմ։ Անցա որոշ ժամանակ բանման ու վերջում պարզած իրոք տենց ա եղել, կամերաները նկարն ու աղջիկը իրոք ընկել էր, ասստա ոչ մեկ չեր հավատում իրա, մինչև գնացին է չենքի կամերաները, բան հետ աղջիկը ռեալ ֆոտոսոթ էր տվ ընկել էր աստիճաններից, դուխի շուրեր եկեն պայուսակի մեջ, ինքը գլխով ես էլ եմ լսել տենց դեպք, ասեցին, որ մեկի գլխին տելևիզորն ա, հեռուստացույցն ա ընկել, ասին չեն ասում, ոնց կարա էլի, ոնց տենց բան գլի ու իրոք կամերայով կար, ոնց ա գնում վերևից ու քիչ հավանականություն է, հա։ Հիմա մի հատ հետաքրքիր բան, մարդիկ շատ ժամանակ վախում են դիմեն հիվանդանոց, որովհետև կկանչեն դատա բժշկական փորձակնության, այսինքն տանը մատը դանակով կտրելա, չգիտեմ, կամ ինչ-որ դժբախ պատարատ ունեն ընկել, հա, տան մեջ ձեռը ֆոտո չարտել է, կամ ինչ-որ վնասվածք է, մարդիկ վախում են դիմեն դատակա բժշկ հիվանդանոց, որովհետև կկանչեն դատա բժիշկ, քննիչներ, երկաբան, մարդիկ ձգտում են տունը մնան, այդ հարցերը չլուծում, մեկ-մեկ ավելի լուրջ դեպքեր են հասնում։ Բայց վերջերս ես հասկացա, որ օրենքը փոխվել է, հա, ու եթե մարդիկ կանչ չեն տալի, քննիչներն ու դատաբժիշկներ չեն գալի։ Չէ, դեպք կախյալ է, այսինքն եթե ինչ-որ վայր ընկնել, ինչ-որ լուրջ քնչական, ինչ-որ խնդիր չկա, այդ դեպքում չեն հարուցվում քրեական գործեր, բայց արդեն դեպք կախյալ է, էլի, հետ հստակ չեմ կարող ասեմ որ դեպքերում, բայց այն առաջվա նման չի, որ տապորը ուսի խփած։ Հա, ոչ բոլոր դեպքերը, այսինքն եթե հիվանդանոցը ընդունվում փորձակնողը ու ասում է, որ վեճ ա եղել, հետո մի ժամ հետո սուսմունքը փոխվում ա, ու տենց փոփոխությունը այդ բոլոր դեպքերում էլի նշանակվում ա դատապաշտական փորձակնությունը պարտադիր է։ Իմ մոտ դա առաջ հիշում եմ, վերջի դասերին կամ առաջ կուրսի ոտաս մեխ մտավ։ Հա, այդ դեպքերում էլ, հա։ Ես հիվանդանոց, հիվանդանոցում ալիքի ժամանակ եմ ասկացել, քննիչ մոտ սուսմունք գրելուց։ Առավոտից ինչ կերա, ինչ խմեց, ոնց դուս եկա, ոնց այդ մեխը մտա ոտը։ Հա, ոստիկանությունը, եթե ոստիկանության կանչա լինում, արդեն ըստ իրանք դեպքից հավաքելով հետաքննություն իրականացնելով արդեն որոշում են պետք է կայաս նշանակվի փորձակնություն, թե չէ։ Լավ, հիմա ամենազզվելի պատմությունը պատմիկո մասնագիտության մեջ հաստատ եղել։ Ամենազզվելի։ Այն որ սենց
Հիշում ես ու չես սենց ես էլ մինչև հիմա էլի։ Չէ, տենց այնքան շատ են լինում տենց դեպքերը, որ հիշում ես ու փշակաղվում ես, այդ ամեն օր կարա լինի մեր գործի մեջ։ Իրականում չեմ կարող մտաբերեմ, ինչ որ շատ ինչ զզվելի զզվելին։ Մի երկու ամսվա դիակ բան։ Այդ շատ ենք տեսա երկու ամսվա, այլ երեք ամսվա, այլ այդ որդերի պահը, իհարկե, այդ մի քիչ սենց։ Այդ որդերը որտեղից ասենք, թե։ Ճանճերի ծորի։ Ճանճերի։ Հա, ճանճերի սպանց վադրում են, թե բնականաբար ինքը միջավայրը հատկապես Բերանի շուրջ, քթանցքերի շուրջ ու մետագայում դիակի նեխումը ու կենտաններով ոչնչացման այդ դիակի քայքայման փուլերից մեկն է, էլի անպայման լինում է հավորդերով շատ սենց հատիկների նման։ Իսկ ինչ է կանում ժամանակը։ Մաքրում ենք դվանում ու հետո արդեն սկսում փորձակնությունը, թե բնականաբար այդ արդեն օգնում է, որ ժամկետը որոշենք մոտավոր ինչքան է մահը։ Չէ, որդի տեսակից չէ, բայց իր այլի թրթուրահարցն եկա, թե ինչ փուլում է գտնվում, արդեն դրանով կարելի է որոշել։ Ինչ հոտ է գալիս։ Դիակից նեխած հոտ է գալիս, ասեմ, տհաճ հոտ է իրականում, բայց ես այլևս թեթև ապատ։ Բայց իմ ռեցեպտուրները երևի սովորել են հաճախ, որ դիահերցան ինչ-որ ուսանողներ են մտնում կամ քնչական ինչ-որ, ո՞վ էս ինչ հոտը ոնց էք ստեղ դիմանում, ինչ բան եմ որ ասում, բայց հոտ չի գալիս, դոսում ես մարդիկ ասեն, ըստ օրինակ ինձ գնայեք, ասեն, դուք ոչ adekvat վիճակում եք, բայց սովորում ես, էլի այն որ դե պատկերացրու, ոնց որ ես կամ ուրոլոգիայով զբաղվում եմ։ Հա, ոնց էք էսիս։ Հա, էլի, տենց ինչ-որ մի բան է։ Բայց դա ոնց է սովորական է դառնում, էլի։ Լավ, ի՞նչ միֆեր կա դատաբժշկության վերաբերյալ, որ դա շատ տարածված։ Միֆեր, իրականում շատ հաճախ լսել եմ ու նախքան արդեն իմ մասնակցություն ընտրել եմ, որ մեկը մահանում է, տանում են դիահերձարան ու ինքը արթնանում է, այդ օրինակ իմ համար կարա միֆ լինի, որովհետև ինչպես նշեցի, մենք դիահերձումը սկսելուց առ հասարակ մահերի դեպքում այցելում ենք այդ դեպքի վայր ու դեպքի վայրի զննության ժամանակ հաստատում ենք մահվան փաստը ու այն որ շատ լրիվ անհավանական է որ դիակը դիահերձանում կենթանանա, այդ կարամ ասեմ։ Ուրիշ միֆ կարամ ասեմ դատական բժիշկների հետ կապված, որ պարտադիր պետք է մենք ինչ-որ շատ խմող լինեն, ինչ-որ տենց պարտադիր, հա էլի, հերձման ժամանակ հաց են ուտում, խմում են կամ ինչ-որ բան, դրանք բացարձակ չեն համապատասխանում իրականությանը, այդ մեր մասին միֆեր է։ Ես ինչ-որ չափով քո ծնողներին եմ ճանաչում, մամային, հա։ Ընկանով որ ես ու Ալինան 3 տարի իրար հետ ամեն երեքը աշխատել ենք նույն դեղատանը, այս լավ սմենշիկներ ենք եղել։ Ու ես ուզում եմ տեսա Ալինայի աղբյուրը Եվրոպայի բարբի չեմպիոն է, դա ասեմ ամշամարտի Եվրոպայի չեմպիոնի հետ գործում ենք, ուզում եմ այն տեսարանը պատկերացնել, որ զանգեցի ասի մամ պապ, ես տատա բժիշկ եմ դառնում։ Հա, տեսանը։ Տեսանը հերախոսով եմ ասել։ Չէ, իրականում խնդիր չի եղել իմ ծնողների հետ կապված, որովհետև բժշկական ընդունվելուց այնքան էի ասել, երևի իրանք էլ էին արդեն սովորել, որ պետք է ես դատական բժիշկ դառնամ ու նորմալ ընդունել են։ Ու ես իբբսե առհասարակ չեմ փոշմանել, ճիշտ մասնագիտություն եմ ընտրել, ես ճիշտ իմ տեղում եմ։ Հա։ Դե առաջիկին դատաբժշկ։ Հա, էլի, բացի դրանից ինձ աշխատանքը շատ է դուր գալիս, ինքը пассив աշխատանք չի, շատ հետաքրքիր է։ Ահա, հա, ես Սիրելի, եթե ձեր մոտ առաջացան են դիակային բծեր, ասեք շուտ։ Կամ 10-րդ նավ չէ, թե ինչ ասեմ։ Որ ասում են, չէ, այցելեք մեզ 10%, 10-րդ, 10%, 11-րդ երձում նավ չէ, կկտրեք։ Չէ, չեմ կտրել, հա։ Այցելեք 10 բանի, որ չի կարա տենց բաներ լինի, բայց ամեն դեպքում մասնակիտությունը շատ պատասխանատու է, շատ բարդ է, շատ լարված է։ Իսկ դատաբժշկին հոգեբաններ պետք չեն։ Ինձ թվում է հոգեբաններ բոլորին է պետք, բայց հատկապես մեզ, չեմ կարող ասեմ, բայց ձեր մոտ պետք է հոգեբան նստի տենց շտատ է, որտեղ բավականին բարդ դեպքերի հետ մենք առնչվում ենք, բայց ինձ կարող ասեմ, որ մենք բավականին ուժեղ ենք, հաղթահարում ենք, ես իմ համար կարող եմ ասել, մեծ մասն էլ տղամարդիկ են մեր փորձագետները, երևի թե հենց որ չէ։ Իսկ լինում են դեպքեր, այլ չէ, ինչն եմ ուզում ասեմ, օրինակ ուրոլոգիայի, որ դնում համեմատում ես, ասենք համաշխարհային պրակտիկայի, բավական լավ զարգացած ուրոլոգիա ունենք, դատաբժշկությունն էլ քան զարգացել է Հայաստանում, հա, անկեղծ ասեմ, եղել են, որ միջազգային կոնֆերանսների ընթացքում մասնագետների հետ ենք շփվել ու իրանց հետ փորձի փոխանակում ա եղել, ինձ միշտ թվում էր, որ մենք կարողա զիջենք, բայց վստահ կարող եմ ասել, որ չենք զիջում, էլի մենք մի բանը տեխնիկապես չենք զիջում, չէ, ոչ մի բանով չենք զիջում ու բավականին բարձր
մակարդակի վրա ենք, ես իրանց հետ շփվելուց հետո հասկացել եմ, որտեվ իրանց համար եթե ունենալ օրինակ 100 դեպք ինչ որ կարճ ժամանակահատվածում այդ ֆորս մաժորային իրավիճակը, որը իրանք դժվար են հաղթահարում, մենք դրանից ավելեր ենք ունեցել ու շատ լավ հաղթահարել ենք, հա, կովիդ ու կարողացել ենք լավ փորձ ձեռք բերել, բայց մինչև այդ էլ էի չէ, բացարձակ չենք սիճում։ Իսկ կովիդի ժամանակ վտանգավոր չէր այդ ձեր դիահերձունները ձեր համար։ Իրականում կովիդի ընթացքում դիահերձունները սկզբից արգելվեցին, հետո կապված արդեն եթե բան կար կրիմինալ հատվածուներ այդ դեպքում անում ենք, իհարկե տենց էլ պարզ չեղավ ինքը վտանգավոր էր թե չէ, բայց եղել էր, որ դիակներից մարդիկ վարակվել են, բայց այդ ժամանակ մենք նենց ուրիշ իրավիճակում էինք, կովիդը այն մեր աչքին այդ կարգի չէր երևում, էլի չեմ կարող ասել։ Այդի խոսքը գնում է 44 օրը։ Հա, պատերազմի ընթացքում մենք կովիդ ենք հաղթահարել ու բավականին ծանր։ 44 օրը պատերազմի բոլոր դիահերձումները էլի ձեր կենտրոնում։ Դատապաշտական փորձարկանության են, հա, ենթարկվել բոլոր դեպքերը, դատապաշտական փորձարկանության բոլոր ամբողջ հանրապետությունով, դատապաշտական դեմեր կենտրոնը մենակ Երևանում չի, բոլոր հանրապետությունում ունենք մեր մասնաճյուղ կարելի է, հա, կենտրոնները, հա, ու մենք բոլոր մարզերում հա պարտադիր ունենք ու փորձակնությունները մենք ենք կատարել բոլոր։ Դու չես խմում։ Չէ, հա, ասա։ Չէ, միշտ ոնց որ իսկական է։ Հա, չէ, ես մենք առանց խմել հաղթահարել ենք, հա, ու Ալին, իսկ մենք ցենց հարցնեմ, աշխարհում գնում են նրա դիա հրկիզման, հա, հա, մոդա չէ, համարում եմ, որ դա ավելի ճիշտ է, համարում եմ, որ դա տարածքներ, կանաչ տարածքներ, մեծ տարածքներ չենք բանանում գերեզմանների համար, որովհետև մեր գերեզմանները ասեն գծերով աճում են ու չգիտես ուր է հասնելու, էլի, որովհետև դա չկորչվող չկա, հա, այս տարածքները չեն փոքրանալու, մենակ մեծանալու են, հա։ Դիա հրկիզման մասին ինչ կարծիք ունես, բաբշե ինչ պրակտիկա է աշխարհում։ Աշխարհի պրակտիկան չեմ ուսումնասիրել, ճիշտն ասած, բայց ես օրինակ գտնում եմ, որ դիահերձումը ճիշտ է ու մեր մենտալիտետում ընդունված է, չէ, հարազատ եթե մահանում է, ոնց որ հոգեհանգիստ են կազմակերպում ու հարազատին հրաժեշտ է տալիս ու իմ կողմից այդ ավելի ընդունելի է, քան ինչ որ հրկիզես մոխիրի տեսքով պահես այդ մարդու մասին հուշը։ Երևի թե մենտալիտետային հարց է իմ համար օրինակ ու ես գտնում եմ, որ փորձակնություն ամեն դեպքում պետք է անել ու փորձակնությունից հետո հերձեն, հա, դիա հերձեն, հա, այդ արդեն բարդ հարց է լինելու Հայաստանի համար, մարդիկ պիտի հա ընդունելի լինի երկար աշխատանք տարվի, հա, իմ համար ընդունելի չի, ժամանակի խոսակցություններ էին գնում, որ այտենց են փորձում են, հա, որովհետև այդ մի կապն ա մնում էլի մահացողի հետ, այդ գերեզմաններ գնալ, հա, էլի ես գնալու իհարկե, բայց մի քիչ մեր մոտ շատ դժվար է ամեն ինչը ընդունվում ու այդ երկար ժամանակի խնդիր ալինելու, էլի շատ աշխատանքի իրազեկման բարդա։ Էքսկումացիայի մասնակցել ես։ Հա, էքսկումացիայի մասնակցել եմ։ Էքսկումացիան դա այն է, երբ որ մարդը թաղված արդեն արտաշիրիմում է, արտաշիրիմում է, հանում է փորձակնության։ Ինչ թեմա է։ Թեման չեմ կարող ասել, բայց արտաշիրիմման մասնակցել եմ իրականում։ Իրականում գրքային, հա, ինչ որ գրքայինից, գրքայինում ավելի սենց վատ էր պատկերացումները, բայց չէ, նորմալ է, որովհետև նեխած, քայքայված, ոսկրացած դիակ, եթե տեսնում ես հերցման ընթացքում, նույնն էլ արդեն գերեզմաններում է, հա, գերեզմաններից հանում ես, պետք է նկարագրես կողքի հողածածկույտները, քարերը, տագավը, ամեն ինչ ես մեջը բան նկարագրում ես, հետո հանում ես արդեն դիակ, կարելի ասել, նեխման ենթարկված է դիակ, արդեն տեղափոխում ես, էլի։ Այդպես քանի օրվա դիակ զգումացիա լավ գոնե տասը։ Տարիների մի 15 տարվա դեպքեր կնացել։ Բայց ոսկով էր մնացել։ Հա, ոսկր էր, հա, հակուստ։ Բայց դու ի՞նչ եզրակացություն եք արել դրա ժամանակ։ Բայց կարելի է այնպես բան անել։ Էքսկումացիա, եթե կարիքը առաջանում է առաջնային փորձակնության հետ կապված խնդիրներ կամ նոր հանգամանքներ են առաջանում, բան այդ դեպքում հա հնարավոր է քնչական մարմնի կողմից կայացված որոշման հիման վրա արդեն կատարվում է արտաշիրիմում, ու այդ ժամանակ էլի փորձակնությունը կատարվում եւ պատասխանվում է քննիչի կողմից առաջադրված հարցերին։ Ոչ, բանս։ Հա։ Հա, բացի նաեւ դեպի Ալինա, որ դատա բժիշկը ինքներ դատա բժիշկական ուսանող է, հայ ուսանող եմ ասում, դասախոս է, որ դասավանդում է դատական բժշկություն, ոգևորվում են երեխեքի դասերից։ Հա, իրականում ձեր, ես հիշում եմ, որ ձեր քննությունն էր լավ դժվար, ես շատ լավ դժվար եմ ստացել։ Հա, բավականին թեստերը բավականին դժվար են, որ դու ես գրում։ Չէ, ես չեմ գրել, միչև ինձ դժվար է, ես չեմ գրել, հա, բայց ուսանողները հետաքրքիր է, որտեղ որ առարկայի, հա, մասնագիտության հետաքրքիր կողմերն է ցույց տալիս ու բժշկականում սովորել ընթացքում ինձ թվում է ամենահետաքրքիր առարկաներից մեկը դատական բժշկությունն է, որը իրոք շատ հետաքրքիր է ու բոլոր բժիշկները պետքա
տերապետեն ինչ-որ բաների, որ չգիտեմ, դիակ տեսնելուց չվախենան կամ հասկանան մահացածը, թե կենդանի է տվյալ մարդը ու առհասարակ վնասվածքները նկարագրեն, ճիշտ նկարագրեն, հա՞, դեպքեր եղել է, լսել եմ, որ դիակը ասում անդ հոգեբուժարանը 1-2 օրվա դիակը չեն հասկացել մարդը մահացել է։ Հա, չեմ լսել, բայց հա, էլի դրա համար պետք է։ Իսկ բժշկական սխալի հետ կապված դեպքեր, մասնագիտական իրավախախտումների հետ կապված, այդ արդեն փորձակնություն է կատարվում դիակների դեպքում, առաջնային փորձակնություն են կատարում, որից հետո արդեն հանձնաժողովային փորձակնություն է նշանակվում։ Այդ դեպքում հանձնաժողովի կազմում արդեն ներառվում են ոչ միայն դատական փորձագետներ, այլ նաև նեղ մասնագետներ, օրինակ եթե գինեկոլոգիական է խնդիրը, գինեկոլոգ, վիրաբուժական վիրաբույժ, հանրապետության լավագույն մասնագետների հետ հանձնաժողովը ձևավորվում եւ այդ քեյսը օրակարգիտ ուսումնասիրվում է, հայտնորդ տալիս է հանձնաժողովային դատաբժշկական փորձակնության եսրակացությունը, ըստ այդմ արդեն այդ հարցերին պատասխանվում է, էլի մասնագիտական իրավախախտումներ եղել են, թերացումներ եղել են բուժողական բուժողական ցուցաբերելու ընթացքում, թե ոչ։ Իսկ ամենա հետաքրքիր մահը, որ դու տեսել ես, ընկ ամենա այնտեղ կա չէ, ամենա ինչ շոր հետաքրքիր մահվան դեպք, որ խոսքիտոս չէ իր պատկերացնում, դա այս կարող մահվան, ի՞նչ է։ Ահա, որ չէր կարող մահանա։ Այսինքն կամ հետաքրքիր կայծակն է խփել, չգիտեմ։ Հա, կայծակնահարության դեպքեր բավականին շատ ունեն։ Այո, ամեն ինչ շատ է։ Ես հիշում եմ հետաքրքիր դեպք կատաղության հետ կապված դեպք ենք ունեցել, շանկծոցից հետո կնոջ մոտ սարկացել էր կատաղություն ու հավան բուժօգնության ստացել էր իրականում, բայց ամեն դեպքում ուշեր եղել պատվաստումը եւ բուժական միջամտությունները ու հավան պատճառը հետ էր ու ինքը շատ հետաքրքիր քեյս էր։ Ես նոր էին դուբել աշխատանքի, հիշում եմ, ու մենք ուսումնասիրեցինք ուղեղը, հենց բնորոշ ներկման եղանակով հայտնաբերեցինք այն ինչը անհրաժեշտ էր, որ ավացուցենք, որ եղել է կատաղության հարուցիչը, ու այդ ամենահետաքրքիր դեպքերից է։ ՄՇ-ներին պատվաստ եք։ Դե, հա, բայց ամեն դեպքում ինչ-որ քյուղական տարածքներում հեռու ապրող ինչ-որ կիներ ու հնարավոր են էլի դեպքեր լինեն, հետաքրքիր դեպք։ Չեմ ոտը սոտա տվել, չգիտեմ, ընկել է ինչ-որ սամալյոտից, ասենց ինչ-որ դեպք։ Հա, սամալյոտից որոնք դի մեր մոտ դժվար հասնի։ Այդ արդեն մասնատված դիակի փորձակնություն ենք ունենալու, եթե դա բարձրությունից, հա, ես էլ մասնատված դիակների, հա, ինք ունեցել եմ մասնատված։ Մանյակներ կան հայ Հայաստանում։ Ահա, մեզ չի հասնում հերթը մանյակների հետ աշխատելու, երևի կլինեն ինձ թվում, բայց սիրիական մարտասպաններ չենք ունեցել, որտեղ հիմնականում ինչքան ուզում եմ վերհիշեմ, բոլոր դեպքերը գտնելների հանցագործին հա բացահայտում եմ բավականին օպերատիվ են աշխատում։ Զոդիակը լինեն, զոդիակը գիտես չէ՞, որ տարին 30 տարի շարունակ բարբերաբար սպանությունները անում, ոստիկանության անթափ նամակներ էր թողում, ոնց իրականն գտնում, ոչ թե Հայաստանում չունենք տենց։ Այդտեղ հələ չենք ասա, այդ մի բանը հետ ենք հայել, իմենակ այդ մի հանգիստ ապրում ենք, լուսու չէ։ Նա ցենց հետաքրքիր սերիալ կա, կոչվում է արա երբ որ դասախոսը սպանություն էր տենց բեմադրում, բանանում, տենց հետաքրքիր բաներ, իդեալական սպանության մեխանիզմ էր ուզում գտնել։ Այսքան գիտելիքներով կարաս իդեալական սպանություն իրականացնես, որ ոչ մեկ չջոգի, որ դու ես իդեալական սպանություն անելու համար, այդքան պիտի ուժ ունենաս, որ կարողանաս ինչ-որ մեկին սպանել, բայց չէ, օրինակ թեորիապես գիրք ես գրում, թեորիապես ունես այդ որ այնց անել, որ քիչ հետքեր թողնես եւ հա կասկած, դու կասկածելու վիճակում չլինես, հա հնարավոր է, հա ո՞նց ես անում այդ։ Կոմենտում գրեք, հա չէ, մենակ իմ համար չեմ կարող կիսվել, բայց ամեն դեպքում ենք որ նայում են կինոներ կամ ինչ-որ բաներ կամ դեպքա լինում, ենք որ ասում եմ լավ չի ֆայմը, որ օրինակ կարար սենց անել, բայց այդ արդեն ես ներսից դե նայում իրականում իրագործելիս մի գործը ես էլ չկարողանամ ինչ-որ բան անեմ։ Մենակ իմ պապանը ոստիկանության աշխատող է, միշտ ասում էր ամենա բարդ բացահայտողը, դա ամենա պրիմիտիվ գործողությունը, նիք չգիտեմ, կրակել փախել են, ասենք ինքը շատ բարդ բացահայտող ամանավանդ ցենց ինչ-որ նմանատիպ դեպքեր էլ։ Հա, բայց ուղղակի այդ այնքանով է հեշտ բացահայտվելու, որ հիմա մեր տարածքներն են, կամերաներ, խոսքը 90-ականների մասին է։ Ու հետո էլ հա, որ քնչական գործողությունը իրականացնեն, շատ հեշտ են բարձում, թե ով ու մետա խնդիր ունեցա, շատ հազվադեպ են լինում, որ պատահական փողոցում ինչ-որ մեկը մեկի հետ կոնֆլիկտ ունենա, իրան կրակեն, գնան այդ դեպքերը։ Սերիական մանյակներ խնդիրն են, դա բավականին հեշտ է դնել։ Սթիվեն Քինգ քիչ է պետք կարդալ։ Հա, դու հա հիշում եմ, որ կարդում էիր։ Ես, հա։ Այո։ Ես քիչ եմ էլ կարդում։ Ու ամենաբան դեպքերը, այն որ ասացիր, քիչ հավանական դեպքերը հանկարծամարություններն են ու դրանց տակ է, էլի ինչ որ թաքնված դինում։ Իսկ նա թունավորման դեպքերը բացահայտեք, թե՞։ Հա, իհարկե, դինում է թունավորման դեպքերն են բացահայտում։ Հա, ուղղակի թունավորման հետ կապված խնդիր կա, էլի պիտի գոնե մի քիչ քնչական ճանապարով ինֆո իմանաս, որ հա կարողանաս հա թունավորումները, բայց այդ հիմա էլ արդեն քիչ է, էլի բաց
բացահայտումները ավելի շատ են, բայց առաջներում տեք թունավորումներից մահացությունները հիմնականում չբացահայտված են եղել։ Ալեքսեյ Նավալնին թունավորել էին։ Չեմ կարող ասել։ Չեմ դիտապետում այդ ինֆորմացիային, ինձ չեն ասել։ Չէ, բայց այտենց կողքից բանանելով պատմությունը, թե՞ չես ուսումնասիրել։ Չէ, չեմ ուսումնասիրել, հա, չէ։ Հա։ Քո կարծիքը էլի որ սուտ պետք է։ Հա, չէ, չեմ ուսումնասիրել։ Իսկ մեկ էլ ամենակարևորը սամագոնից թունավորումներ շատ են լինում, մահացություններ։ Ուղուց թունավորումներ որպես այդպիսին չէ, ալկոհոլային չէ, քիչ են ունենում։ Նարկոտիկներ, թմրանյութեր։ Լինում են, հանդիպում են դեպքեր, բայց չեմ կարող, հա, ստատիստիկ տվյալ չեմ կարող ասեմ, բայց ունենում ենք մահվան դեպքեր, հա, իհարկե ունենում ենք, հա։ Հասկացա։ Նարկոտիկի զլո, եթե շտո։ Հա, դա եւ ամեն ինչ, ինչը առողջ ապրելակերպին հակառակը, այդ վնասը մեզ։ Օքեյ, հա, դիակ երձել է առավոտը ծիրիկուն առողջ ապրելակերպը։ Դե հա, մենք էլ ենք դիակային թույների ազդեցության տակ ենք մնում, բան, բայց ես ինչքան նայում եմ, մեր բոլոր դատական բժիշկները բավականին երկար ճանք ունեն, տակտը։ Ես էլ հույս ունեմ, որ այդ մեր վրա չի անդրադառնալու, չի ազդելու։ Երեք գիրք եմ միշտ հարցնում, որ մեր հերոստատիկների խորհուրդը, երեք երկիրը լավ ծրվելու համար, քանի որ դու շատ ճամփորդում ես։ Դե, երևի թե առաջինը Նյու Յորք, անպայման պետք է գնալ։ Ինչ չէր բերել Նյու Յորքից, ոչ մի բան, լավ։ Կարո՞ղ եմ մագնիստամ ունեմ, հա, всё, իմանալ կբերեի, չի փայվել։ Հա, իրականում երևի թե Վենետիկ, երևի Լենինգրադ կամ Վիեննա։ Լենինգրադ քաղաք չկա։ Ահա լավ թող լինի Սանկտ Պետերբուրգ։ Սանկտ Պետերբուրգ հայերենից է լինում։ Սանկտ Պետերբուրգ։ Հա, լավ, Սանկտ Պետերբուրգ։ Սանկտ Պետերբուրգ, էլի շատ հաս։ Ալիջան, մերսի շատ զրույցի համար։ Ճուզեցա շատ ընկնենք ворթերի, ճիճուների, դասդիակների այդ ամեն ինչի հետևից։ Ես պրոստի իրոք մի օր եմ իջա, ես հիշում եմ, որ բալգարկեն միացրեցին, ասին հիմա պտի բացեն կտրեն։ Կանգաթաղի ոսկորը պտի հերասնեն, բալգարկով էր, ես ուսի որ եմ ոմաջանիցում մեկ է, ու գնասին, կնությունս է հազիվ ստացա, որ ես է շենք էլ է չգամ։ Կի կարաս միրտ կաս ինձվեցությությությությությությությու ուսանող ժամանակ մի քիչ շատ բանով էի էլի տանում ու միշտ զարմանում էի էլի։ Ես անձամբ ուսանող ժամանակ դիահերձարան դատական բժշկության երկու շաբաթ ցիկլի ընթացքում մեկ անգամ եմ մտել ու առաջ չեմ գնացել։ Ու իմ մոտ առաջ անգամ որ գնացի արդինատուրային ընթացքում եմ որ ասին բա ինչ աղջիկ ջան ես եկել էլի։ Տենց ու այդ առաջի օրով գնացի դիահերձարան պիտի մտնեմ դրան տեմը, ասենց ինչ որ մեր մոտ միջանցքներով գնում ես, բան ասում եմ Ալինա ջան հանկարծ չվախենաս, հայտարակ ես լինելու արդեն կլինիկական արդինատուրա է, բան ու տենց հետո սովորում ես էլի դավ ջան, տենց մենք էլ չենք էլի։ Դե վсё, դες մաղթեմ քիչ գործ, երևի այդ այն բժշկության ճյուղնա որ պիտի քիչ աշխատի, թող մարդիկ ավելի երկար ապրեն, չմահանան, չնայած դա անհնար է։ Մենք լավ խումբ կա սպլին ռուսական, ասում դումը այդ լյուդի в Ленинграде и Риме, что смерть это то, что бывает с другими. А, բայց մեր քրքի մեջ է ասում մահը կյանքի դրամաբանական շարունակությունն է, դակտու եթե չկա մահ, չկա կյանք։ Դե, բայց թող մահվան դեպքերը լինեն խորը ծերությունից։ Դե բնականաբար այո։ Կենաց ենք ասում, էլ։ Մերսի, որ հյուրընկալեցիր, ամիսներ շարունակ փորձում ենք քեզ բերել մեր հաղորդման հյուր։ Կներենք, որ իրան որոշակի պահերում ընդհատել եմ կոմենտներում կարակ ակտիվ գրեք դոկտորը ընդհատում է բոլորին, սա պոդկաստ է, որտեղ մենք զրուցում ենք ու ոնց որ կաֆեում նստած կզրուցենք, դենց էլ էս պոդկաստը ես հաղորդավար չեմ, որ հաղորդում եմ վարում։ Ձեր ձեր սիրելի կամ որոշ մարդկանց կողմից սիրելի բժիշկ Դավիթյանն է, ձեր այդ բժշկուհի Ալինա Հովանիսյանն է, իր Instagram-ը չեմ նշում, որտեղ իր Instagram-ը փակ է, ինքը չի սիրում ֆոլովերներ հավաքել։ Այսքանը, առողջ եղեք։